Բարևձեզ, ես Հակոբյան Միքայել եմ, ես այսօր անել եմ մի փորձ։ Տանը։ Մենք այսօր ապակյա տարանների մեջ անել ենք մի փորձ, այդտեղ սովորական ջուր է լինելու, այդտեղ էլ աղա։ Աղաջուր։ Աղաջուր։ Հիմա լսնում ենք աղը։ Խառնում ենք աղը։ Իսկ եթե տեղադրում ենք սովորական ջրի մեջ, ի՞նչ է լինում։ Տեղադրում ենք սովորական ջրի մեջ, նա ընկնում է, կանգնում է իր հատակին, սուզվում է։ Սուզվում է, հատակին կանգնում է։ Միա դա իր աղաջրի մեջ, որ տեսնենք տարբերությունը։